Պարոն Քոչարյան, 44-օրյա քննիչ հանձնաժողովի զեկույցի հետ կապված բոլորը սպասում են, թե երբ հրապարակվելու, ի վերջո երբ է հրապարակվելու։ Քանի որ բոլորը բոյկոտողներ են։ Արեսյանից կանգնել։ Շատ լավ։ Ես հայտարարությունների միացրեցեք։ Քանի որ ցանկությունները օրվա հետ կապված շարունակում է մնալ, հա, պահանջված, եւ պարոն Մամիջանյանը շատ անհանգստացած է, թե երբ է լսելու զեկույցը, չնայած այդ հնարավորությունը ընդդիմությունը միշտ ունեցել է մասնակցի աշխատանքներին եւ տեղեկացված լինի կատարված աշխատանքի ոչ միայն բովանդակություն, այլ ամբողջ ծավալին։ Բայց քանի որ իրենք որոշեցին չմասնակցեն եւ հիմա անհամբեր սպասում են զեկույցին, ես կասեմ օրը, դա կլինի սեպտեմբերի 27-ին հետևող լիագումար նիստի առաջին կամ երկրորդ օրը։ Դա նշանակում է, որ աշնանային նստաշրջանը, որը կսկսվի սեպտեմբերի 27-ը, քանի որ շաբաթ օր է, իսկ ամսի 30-ը կսկսվի լիագումար նիստը, կամ 30-ին, կամ դրա հաջորդող օրը լիագումար նիստում ազգային ժողովի նախագահը կներառի հարցը խորհրդի նիստում եւ օրը վերջնական կորոշվի։ Ես կարծում եմ, որ օրը շատ կարեւոր է, հենց այդ օրը ներկայացվի եւ այդ օրը կներկայացվի լիագումար նիստի ընթացքում։ Ինչ եղ բացահայտումների սպասենք, պարոն Քոչարյան։ Դուք սենսացիաներ ման մի եկեք, դուք ման եկեք հետևանքների վերացման խնդիրների բացահայտում։ Շնորհակալություն։ Ինչու այս շրջանում, նստաշրջանում չեք ներկայացնում, նու մինչև արձակուրդ գնալը։ Որտեւ ճիշտը սեպտեմբերի 27-ից հետո համ սիմվոլիկ օր է, համ ճիշտ օր է, համ էլ ընդհանրապես կրքերը շատ հանգստացած կլինեն բոլոր առումներով քաղաքական, եւ կարծում եմ, որ սա այն փաստաթուղթն է, որը շատ սպասված է, որի ուղղությամբ կատարված է մեծ ծավալի աշխատանք, եւ այդ աշխատանքը պետք է անհետևանք չմնա։ Կներկայացվի, մենք որևէ օրենք չենք խախտել, չենք խախտելու, եւ դրանից հետո կարծում եմ զեկույցը կլինի գաղտնի բաժնում։ Գաղտնիության ծավալը այնքան մեծ է, որ համոզված եմ, որ նիստը կլինի փակ, բայց զեկույցը հասանելի կլինի պատկան մարմիններին, պետական ինստիտուտներին, որպեսզի ամեն մեկը զեկույցից բխող եզրակացությունների հետ կապված գան եզրահանգումների հանգեն։ Պարոն Քոչարյան, դուք ինչպես եք վերաբերվում, որ ձեր գործընկեր Խաչատուր Սուքիասյանը հայտարարում է, թե արցախցիները չեն կռվել, 10 զոհ է եղել։ Բայց ես գիտեմ, որ պարոն Սուքիասյանը նաև հանդես է եկել մեկ այլ հայտարարությամբ, որ թվի մեջ սխալվել է, եւ պետք է հնչեր 210-ը, հնչել է 10-ը։ Հիմա ես այդտեղ խնդիր չեմ տեսնում։ Ես կարծում եմ, որ մեր ցանկացած խոսքի նկատմամբ պետք է ուշադիր լինենք եւ այդ խոսքը պետք է մեր չնսեմացնի մեր որևէ գործողություն։ Կարծում եմ, պարոն Սուքիասյանը ուղղելով այդ թիվը, ըստ էության օրակարգից հանեց շահարկումների այն ամբողջ ծավալը, որը դրան անմիջապես հետևեց։ Ես տեսել եմ նաև, կներեք, տեսել եմ, թե ինչպիսի արձագանքներ ա եղել, դա կներեք, անդադ փնտրել փոթորիկ մի բաժակ ջրում, դա մեզ ոչ մի լավ տեղ չի տանում։ Բայց որ ասում է չի կռվել, դուք օրինակ ինչ եք կարծում, արցախցիները կռվել են, արցախցիները։ Եթե չկռվեին, եւ ընդհանրապես մեր ժողովուրդը, մեր պաշտպանական ամբողջ համակարգը, եթե իր առջեւ դրված խնդրի լուծման, այսինքն պաշտպանական խնդիրների լուծման առումով կռված չլիներ, խաղաղություն կլիներ, նոյեմբերի 9-ը կլիներ, նոյեմբերի 9-ը արդյունք է նաև նրա, որ մենք զոհեր տալով այնուամենայնիվ հակառակորդին չթողեցինք, որպեսզի ինքը իր հաջողությունները զարգացնի եւ ունենանք շատ ավելի աղետալի իրավիճակ։